Ողջույն թվանկասեր հասարակություն։ Եթերում հերթական հաղորդումն է թվանկի։ Ես Ռազմիկն եմ, Ազատազան քաղաքացիական հրաձգարանի հրահանգիչներից, հավաք հրահանգչական խմբից այսուհետ։ Այսօր խոսել ենք մի ատրճանակի մասին, որը երևի թե աշխարհում գլոկից հետո, կարելի ասել նաև գլոկի հետ հավասար, ամենատարածված ու ամենամոդայիկներից է։ Դա CZ-P10C մոդելն է։ Ինչ մոդելին անդրադառնալը կցանկանայի հղում անել օրենքին եւ հասկանանք ովքեր իրավունք ունեն ատրճանակ ունենալ Հայաստանում, որ քաղաքացիներ իրավունք ունեն։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ իրավունք ունեն ունենալ պարգևատրական պարգևատրումով ատրճանակ, որը պարգևատրում է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Բայց նոր օրենքով եւս մի տարբերակ կա ատրճանակ ունենալու պարտադիր պայմաններից է 20 տարվա փորձը զինված ուժերում և գնդապետից բարձր կոչումը։ Եթե սխալվում եմ, խնդրում եմ մեկնաբանություններում ուղեք ինձ։ Ուրեմն, հիմա կոնկրետ մոդելի մասին, CZ-P10C ստեղծման մասին։ 2014 թվականին ընկերությունը, չեխական CZ ընկերությունը զգում է, որ կարիք կա մի ատրճանակ ստեղծելու, որը կլինի բավականին էժան, բավականին հեշտ օգտագործումով, բավականին թեթև և կիրառելի ավելի ոստիկանների եւ զինվորականների կողմից։ Եթե ավելի կոնկրետ ասեմ, կստացվի, որ գլոկի ներկայությունը ստիպում է CZ ընկերությանը նմանատիպ մի ատրճանակ, մի նմանատիպ մի մոդել ստեղծի։ Այսօր 2014-ից 2017 թվականները այդ մոդելը ստեղծում է, 2017-ին արդեն պատրաստի ներկայացնում են հենց այս մոդելը, առաջինը լինում է հենց C տարբերակը, որը ընկերությունը մեկնաբանում է որպես կոմպակտ, այսինքն P10C որպես կոմպակտ, որի կոնկուրենտը եւ անալոգը, եթե նայենք այդպես, ավստրիական Glock 19-ը, 9-19 տրամաչափով։ Իմիջիալից, քանի որ խոս գնաց տրամաչափներից, նշեմ, որ P10 մոդելը ունենում է երկու տրամաչափ, երկու օպցիա ա գալիս։ Մեկը 40 Smith & Wesson-ն է, եւ երկրորդը 9-19 Parabellum տրամաչափը։ 40 Smith & Wesson-ի դեպքում ունենք 12 փամփուշտ տարողունակություն փամփշտակալում, 9-19-ի տարբերակով ունենք 15 փամփուշտ տարողունակություն։ Գինը, հիմա եկեք գնի մասին։ Քանի որ Հայաստանում ատրճանակը դա տարածված զենքի տեսակ չի, ատրճանակները բավականին թանկ են Հայաստանում համեմատած եվրոպական եւ ամերիկյան շուկայի։ Օրինակ եվրոպական շուկայում P10-ի միջին գինը տատանվում է $500-550 կարգին, նույնը նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բայց Հայաստանում P10-ը արժի 600,000 դրամից մի փոքր ավել, եթե ճիշտ եմ հիշում, նայած խանութ, նայած իհարկե մոդիֆիկացիա։ Քանի որ P10-ը ունի նաեւ բացի C-ից, կոմպակտից ունի նաեւ այլ մոդելներ։ 2017-ին C մոդելն ա եղել, որից հետո 2018 թվականին ներկայացել ընկերությունը նաև F ինդեքսով մոդելով եւ S ինդեքսով մոդելով, այսինքն P10F, որը որպես full size էր, եւ P10S, որը որպես small size էր։ Ուրեմն P10F-ը ուներ 18 փամփուշտ տարողունակություն փամփշտակալի մեջ, իսկ small-ը ուներ 12 փամփուշտ տարողունակություն։ Հետագայում 2020 թվականին եւս մի մոդել առաջ գալիս, դա M ինդեքսով մոդելներ, որը որպես micro size էր գալիս, այդ ամենափոքր տարբերակն է, որը գրպանի են ասում, նաև գրպանի ատրճանակին ասում, ուներ 6 փամփուշտ տարողունակություն։ Քանի որ խոս գնաց նաև Glock-ից, եկեք համեմատենք CZ-P10-ին եւ Glock 19-ը, որոնք իրար շատ նման են, թե աշխատանքի սկզբունքով, թե չափերով, թե իրանց հնարավորություններով։ Ուրեմն Glock 19-ը 68 գրամ ավելի թեթև է, քան CZ-P10-ը, 2.5 մմ ավելի կարճ է, քան CZ-P10-ը, եւ ունի տարբերվող բռնակի անկյուն, որը նույնպես ավելի ինդիվիդուալ է, այսինքն ես կասեի ամեն ձեռքը, ամեն մարդ մի կերպ է իր ձեռքի մեջ նստում ատրճանակը, դրա համար դա որպես առավելություն կամ բացասական կողմ չեմ կարող նշել։ Բաժանվում է երկու մասի ատրճանակը, ապերի եւ լոուերի։ Ներքևի հատվածը պլասմասից է, եթե ավելի կոնկրետ ռուսերեն ստեկլովալակնո են ասում, հայերենով ապակու մանրաթելեր։ Հրակայուն, հարվածակայուն, պլասմասա, որը փորձարկվել է
կրակի մեջ, փորձարկվել է սառցե հատուկ տարաների մեջ, ոչ մի բան տեղի չի ունենում իր հետ, ինքը բավականին պինդ պլասմաս է։ Եվ իհարկե վերևի հատվածը ապերը մետաղից է, փակաղակն է իր մեջ, փակաղակի խումբն է, փողն է, և իհարկե ամբողջովին իրանը իր նշանոցային համակարգերի հետ միասին։ Ընդհանուր ատրճանակը կշռում է 740 գրամ։ Ապահովիչի մասով, նույն ապահովիչն է ինչ որ գլոկի տարբերակով, այսինքն երբ որ մենք ձկանը ամբողջովին չենք սեղմում, բացառվում է պատահական կրակոցի տարբերակը։ Ձկանի վրա ունենք այս մեջտեղում մի հատ տարբերվող դետալ, որը ատրճանակի ապահովիչն է։ Տեսեք, երբ որ մենք այդ դետալը չենք սեղմում, ինչքան էլ ձկանը մենք ներս սեղմենք, ինքը չի կրակի։ Բացի դրանից, երբ որ սա սեղմված չի, արգելափակվում է նաև ասեղը փակաղակի մեջ, այսինքն գծումներից, եթե ատրճանակը ընկնի հարվածուտի, բացառվում է այն տարբերակը, որ կարա ինքն իրան կրակոց տեղ ունենա։ Երբ որ մենք սեղմում ենք այս մեջտեղի դետալը, նոր ատրճանակը հնարավորություն անձեռնում կրակելու։ Նշանոցային համակարգերը բավականին հարմար են ի տարբերություն մեզ քաչայտնի մակարովի ատրճանակի։ Ստեղ օրինակ ունենք երկու պտուտակներ նշանոցի եւ նշանահատիկի վրա։ Նշանահատիկի պտուտակով կարողանում ենք վերտիկալ ուրեմն փոփոխություններ անել, ճշտադրումներ անել, իսկ նշանոցի պտուտակով կարողանում ենք աջ եւ ձախ փոփոխություններ իրականացնել։ Բավականին հարմար ուրեմն նշանոցային համակարգ ունի, որոնք, որ ասեմ, նաեւ գիշերը լուսավորվում են։ Լրակազմի մասին, ինչ կա ատրճանակի քեյսի մեջ, ինչ է տալիս ընկերությունը ատրճանակի հետ միասին, տալիս է երկու փամփշտակալ 15 փամփուշտ տարողունակությամբ։ Կա նաև ուղեցույց ատրճանակի օգտագործման սպասարկման վերաբերյալ ինֆորմացիայով լի, զենքը սպասարկելու համար փոքր շամփուր, և պլասմասե որոշակի դետալներ, օրինակ այս փամփշտակալի տակի հատվածը մեծացնելու համար, նորից եմ ասում, եթե ձեռքը օգտագործողի մեծ է եւ չի հարմարվում փոքր կոմպակտ ատրճանակի ուրեմն բռնակին, հնարավորության ձեռում նաեւ մի քանի սանտիմետրով փամփշտակալի տակի դետալը երկարացնել, որի հաշվին ատրճանակը ամբողջությամբ բռնակը երկարում է։ Նաեւ այս հետևի նակլատկաներն են փոխվում, կա ավելի ուռուցիկ, կա ավելի բարակ, նորից ինդիվիդուալ ամեն մեկի ափի մեջ հարմարվելու մասով։ Սկզբնական շրջանում ատրճանակը ունեցել է երկու կողմանի սեղմակ, ունեցել է համ աջից, համ ձախից, հետագայում այդ սեղմակը մի կողմից են միայն թողել, մի քիչ մեծացվել է եւ հնարավորություն ա նաեւ ընձեռնում, իհարկե ձախլիկի համար իր կողմից դնի, աշլիկի համար հարմարեցնի իր համար, բայց ոչ մի բարդություն իրանից չի ներկայացնում, ուղեցույցը, որը որ ատրճանակի լրակազմում կա, այդտեղ բառամասը գրված է, թե ոնց կարելի է ուրեմն փոխել իր ուղղությունը։ Եվ վերջին բանը, որ կուզեմ ասեմ, հանրահայտ Guns & Ammo ամսագիրը, որը հրազենների են ամենահայտնի ամսագրերից է, ճանաչել է 2017 թվականին CZ-P10C մոդելը լավագույն ատրճանակը այդ տարվա, տարվա ատրճանակ տիտղոսին արժանացել։ Այսպիսով պատմական մասը ավարտեցինք ատրճանակի հետ կապված։ Վերջում կուզենայի ասել, չմոռանաք գրանցվել Patreon-ին, սեղմեք զանգակը, բաժանորդագրվեք մեր ալիքներին։ Հիմա գնանք արդեն գործնական որոշակի վարժություններ անենք։ Եկել ենք մեր տակտիկական հրաձգության գալերեան, կրակել ենք 5 փափուշտ 25 մետրի վրի համազորային թիրախի վրա, տեսնենք ինչ խումբ կարող ենք հավաքել։ Կատարում ենք 3 կետանի ստուգում, զենքը լիցքաթափված է, գնանք տեսնենք ինչ են կարել։ Ունենք 1, 2, 3, 4 և 5, կարծում եմ վատ չի, ես շատ չեմ աշխատել իրականում CZ-P10-ով, շատը գլոկը ետ եմ աշխատել, ինչի հետ աշխատում ես, ատրճանակը ինքը ուրիշ աշխարհ է, այսինքն տարբերվում է բավականին ավտոմատի սկզբունքից, դիպուկարի, ինքը լրիվ տարբերվող աշխարհ է, լրիվ տարբերվող սկզբունքներ ունի հրաձգության, իսկ հրաձգությունը իհարկե փորձ է պահանջում, այսինքն պետք է շատ կրակել, որ այդ ունակությունները կարողանաս ամրապնդես։
Հիմա պատկերացնենք մի իրավիճակ, երբ քաղաքային մարտերի կիզակետում օպերատիվ խումբը պետք է տեղափոխվի A կետից B կետը, երբ ճանապարհին հանդիպում է հակառակորդի ծուղակի եւ անհրաժեշտություն է լինում իրավիճակը նենց է ստեղծում, որ պետք է հարաձգություն կատարի մեքենայի միջից։ Տեսնենք ինչա տեղի ունենում այդ իրավիճակում, գրանք միասին փորձարկենք։ Գնացինք։ Տեղաշարժում ենք A կետից B կետ։ Ծուղակ! Տեղաշարժում ենք A կետից B կետ։ Զենքը մաքուր է։ Երեք կետանի ստուգումը իրականացրել ենք։ Մա նայենք ինչ են կարել։ 4 փամփուշտ էի կրակել ամեն մի թիրախի վրա։ 1, 2, 3 եւ կարծում եմ, որ 4-ը սա է։ Եվս 4 էս մյուս թիրախի վրա, 1, 2, 3 եւ կարծում եմ, որ 4-ը սա է։ Եվ վերջում արդեն հերվում կար մի հակառակորդ, որին արդեն դիմացից ավելի դրսից մեքենայի խոցեցինք, որ արդեն էս է։ 1 2 3 4 եւ կարծում եմ 5-րդն էլ սա է։ Ամեն դեպքում թիրախները խոցված են։ Բավականին կարևոր ունակություն է քայքայն մարտերի ժամանակ այդ պատասխան կրակի արագությունը ռեակցիայի հետ համատեղ։ Պարապունքի այդ համատեղ այդ ունակությունը զարգացնելը շատ կարևոր է։ Պետք է պարապել ու պատրաստվել ամեն մի իրավիճակի, քանի որ քաղաքային մարտերը դրանք ամենաանկանխատեսելի ու ամենավտանգավոր մարտերի տեսակներն են։ Հիմա տեսնենք ինչ ունենք այդ դիմապակու վրա։ Առաջին թիրախի խոցումն էնա, ոնց տեսնում եք, գրեթե նույն անցքով անցել։ Եվ երկրորդ թիրախի խոցումները նույնպես 4 գրակոց էստեղ է, 4 գրակոց էստեղ է, ոչ մի վտանգավոր բան չկա, դիմապակին չի պայթում, կտորներ չեն թռնում։ Ասեմ ձեզ, որ հաճախ հանդիպող երևույթը մարտական իրավիճակներում, եւ մեքենայից կարիք է լինում կրակելու կամ մեքենան որպես պատնեշ օգտագործելու, ուստի մարզվեք, պարապեք, իրավիճակներ տարբեր ստեղծեք ձեր համար, իմիտացիաներ արեք, որ երբ պահը գա, ավելի պատրաստ լինեք եւ ավելի մարտունակ։